Հետաքրքրված եք տիեզերքով, ուզում եք իմանալ, թե ինչպես է առաջացել մեր կյանքը, ինչ գաղտնիքներ է պարունակում արեգակնային համակարգը, ինչպես է կործանվել լեգենդար Ատլանտիդան, ինչ է իրենից ներկայացնում մեծ ջրհեղեղը. Այս և այլ բազմաթիվ հետաքրքիր փաստերի մասին, որոնք դուք թերևս չգիտեք, կարող եք տեղեկանալ Սիմոն Խաչատրյանի հեղինակած «Ես գիտեմ» պատասխանները գրքում։ Այս գրքի ընթերցողը կարող է ծանոթանալ մեր տիեզերքի առաջացմանը և բոլոր երկնային մարմինների ծագմանը վերաբերող հեղափոխական մոտեցումների։ Գրքում ներկայացված են գիտական փաստարկներ, որոնք հակադրվում են մայրցամաքների, օվկիանոսների, լեռների, լճերի և հրաբուխների առաջացման մեզ հայտնի տեղեկություններին։ «Ես գիտեմ» պատասխանները գիրքը կարող եք գնել Երևանի գրախանութներից, ինչպես նաև պատվիրել օնլայն amazon.com կայքից։ Գիրքը հասանելի է հայերեն, ռուսերեն և անգլերեն տարբերակներով։ Ողջույն, գիտեիք, որ մեզնից յուրաքանչյուրին մշտապես հետևում են։ Այո, մի զարմացեք, հենց հիմա, հենց այս պահին, երբ դուք դիտում եք այս տեսանյութը, ձեզ նույնպես հետևում են։ Ով, դե իհարկե ներկայիս իրականության այն երևույթը, որից կախում ունի գրեթե ողջ մարդկությունը։ Մեզ մշտապես հետևում է ինտերնետը։ Facebook-ը, Google-ը, Instagram-ը այս ամենի գլխավոր դեմքերն են։ Իսկ ինչպես է դա տեղի ունենում։ Հիմա բերեմ մի շատ հետաքրքիր օրինակ։ Վստահ եմ, որ գրեթե բոլորիդ հետ էլ եղել է այսպիսի մի դեպք, երբ ինչ-որ մեկի հետ խոսել եք որևէ ապրանքի մասին, ասենք օծանելիքի, և ժամեր կամ օրեր անց Facebook մտնելիս կամ Google որոնման կայքերից որևէ մեկը մուտք գործելիս, տեսել եք օծանելիքի վաճառքի հետ կապված գովազդներ։ Եթե մինչ այս ուշադիր չեք եղել, ապա այսուհետ կնկատեք այդ երևույթը։ Google-ը, Facebook-ը, Instagram-ը մեր սմարթֆոնների կամ համակարգիչների միջոցով մշտապես լսում են այն ամենը, ինչը մենք խոսում ենք։ Իսկ ինչի համար է դա նրանց պետք, դե իհարկե վաճառք կազմակերպելու։ Google-ը և նրան հարող հարթակները շահույթ են ստանում բացառապես գովազդ կատարելու միջոցով։ Իսկ այդ գովազդող ապրանքները և ծառայությունները սպառելու համար նրանք ընտրում են ցանկացած հնարավոր ճանապարհ, ընդհուպ մեզ այսպես ասած գաղտնալսելը։ Իհարկե այս ամենը չի արվում ոչ օրինական ձևով, օրինակ Google-ը իր կանոնների մեջ բացահայտ ասում է այդ մասին։ Երբ դուք փորձում եք գրանցվել Gmail համակարգում, ահա այս երկար կանոնակարգում նաև ներկայացվում է այդ այսպես ասած գաղտնալսման կարգը։ Ուղղակի մեզանից գրեթե ոչ ոք չի կարդում այդ ինֆորմացիան։ Facebook-ի և Instagram-ի ինֆորմացիոն բաժիններում նույնպես կարելի է տեղեկություններ գտնել այս ամենի մասին։ Իհարկե պետք չէ անհանգստանալ այս հարցում, սակայն անզգուշությունը կարող է վտանգավոր հետևանքներ ունենալ։ Եթե Google-ը, Facebook-ը կամ Instagram-ը այս պահի գերիշխող հարթակներից են և համարվում են անվտանգ, ապա շատ այլ կայքերի և ծրագրերի դեպքում ձեր սմարթֆոնների կամ համակարգիչների հանդեպ հասանելիությունը կարող է առաջացնել լուրջ խնդիրներ։ Այդ հասանելիությունը կարող է հասնել նույնիսկ մինչև ձեր համակարգչի տեսախցիկին, ինչը նշանակում է, որ որևէ երրորդ անձ կարող է ձեզ հետևել հենց ձեր տեսախցիկի միջոցով, որի մասին դուք չեք էլ կարող կասկածել։ Նման մի սկանդալ տեղի էր ունեցել տարիներ առաջ հանրահայտ Քիմ Քարդաշյանի հետ։ Նա մի օր հիշողության կրիչ է ստանում անհայտ մարդուց, որում կար նրա ու իր ամուսնու Kanye West-ի շատ անձնական մի տեսանյութ։ Շուտով պարզվում է, որ Քարդաշյանի համակարգչի տեսախցիկը ղեկավարվում է ինչ-որ մեկի կողմից, հենց դրա միջոցով էր նկարահանվել տեսանյութը։ Դրանից հետո Քարդաշյանը մշտապես փակում է իր համակարգչի տեսախցիկը։ Այս ամենի արդյունքում Քարդաշյանի անձնական նյութերը հազարավոր դոլարներով վաճառվում են համացանցում և դարքնետում։ Ուստի հիշեք, որ համացանցում զգուշություն պահպանելը շատ կարևոր է, իսկ վատագույն դեպքում անզգուշության հետևանքով ձեր բանկային տվյալները կարող են հայտնվել այլ մարդկանց ձեռքում։ Ինչպես խուսափել այս ամենից, ընդամենը եղեք ուշադիր և ցանկացած կայքում կամ ծրագրում գրանցվելիս ուշադիր կարդացեք կանոնակարգը, երբեք մի անտեսեք այն, նաև մի հավատացեք ձեր էջերում անտեղի հայտնված կասկածելի մրցույթներին և շահումով առաջարկներին։ Իսկ այժմ անդրադառնանք այն հարցին, թե ինչպես է Google-ը լսում մեզ։ Google-ը ձեր հեռախոսի միջոցով թվայնացնում է այն ամենը, ինչի մասին խոսում եք ձեր հեռախոսի մոտ, և սկսում է առաջարկել ձեզ այդ թեմայի հետ կապված ապրանքների ու ծառայությունների վաճառք, ենթադրելով, որ եթե դուք դրա մասին խոսում եք, ապա դա ձեզ հետաքրքիր է։
Բացի այդ, եթե դուք դիտեք Google-ի քրոնոլոգիա բաժինը, այնտեղ կտեսնեք, որ Google-ը պահպանել է ձեր մասին գրեթե ամեն ինչ. Որտեղ եք եղել, ուր եք գնացել, ինչ ռեստորանում եք ընտրել, եւ այս ամենին գումարած անընդհատ մեր խոսքը լսելը, կարելի է համարել, որ Google-ը գիտի մեր մասին գրեթե ամեն ինչ. Ուկրաինական Golden Burst YouTube-յան ալիքի հիմնադիրը մի հետաքրքիր փորձարկում է կատարել այս թեմայով։ Նա մի քանի ժամ շարունակ իր սմարթֆոնի մոտ մի տումնավոր խոսում էր տարբեր մեքենաների մասին։ Այդ ամենից հետո YouTube մտնելիս առաջին տեսանյութից առաջ երևացող գովազդը ինչքան էլ արդեն զարմանալի չէ, BMW-ի նոր մոդելի մասին էր։ Ահա այսպես Google-ը մեր միջոցով վաճառում է մեզ ամեն ինչ։ Ուկրաինացի վիդեոբլոգերը փորձել էր հասկանալ նաև թե հնարավոր է արդյոք, որ Google-ը թվայնացնում է ոչ միայն խոսքը, այլ նաև ձայները։ Նա մի քանի իրերի ձայներ էր ստեղծել իր սմարթֆոնի մոտ։ 2 օր անց նրան Google-ի որոնման կայքերից մեկում առաջարկվել էր Rubik Cube-ի վաճառք։ Ենթադրվում է, որ որոշ ձայներ այնուամենայնիվ Google-ը նույնպես կարողանում է թվայնացնել։ Այս տարբերակով է աշխատում նաև Facebook-ը եւ Instagram-ը։ Հուսանք, որ մեր մասին ինֆորմացիան Google-ը կօգտագործի միայն վաճառ կազմակերպելու նպատակով։ Այո, ինչքան էլ մեզ դուր չգա այն փաստը, որ մենք վերահսկվում ենք առաջատար ընկերությունների կողմից, սակայն դա փաստ է, որի հետ ուղղակի պետք է համակերպվել։ Չնայած եւս մի տարբերակ կա՝ վաճառել սմարթֆոնը եւ գնել բոլորիս կողմից սիրված Nokia Pop-Up ճարտիչ։ Այս դեպքում ինտերնետը ձեզ հետ վստահաբար որևէ գործ չի ունենա։ Վերջում ուզում եմ նշել, որ քանի որ վերջին օրերին ադրբեջանցիները ակտիվացել են եւ հարցակվում են հայերի Instagram-ի էջերի վրա, ես իմ Instagram-ում տեսանյութ եմ տեղադրել, որում սովորեցնում եմ, թե ինչպես պաշտպանեք ձեր Instagram-ի էջը հարցակումներից։ Միացեք իմ էջին, դիտեք տեսանյութը եւ եղեք պաշտպանված։ Լավ եղեք, կհանդիպենք։